Ինչի՞ս սկանչել ստեղ։ Ես որոշում եմ կայացրել, բաժանվում եմ քեզանից։ Այսինքն դուք ուզում եք, որ ես ձեր ամուսնու հետ ծանոթանամ, իրեն անկողին քարշտամ, որպեսզի դուք պարզեք, նա ձեզ դավաճանում է, թե ոչ։ Հա։ Ինչ ես խոսում, Մարտա։ Ես ո՞ւմ ախելակարվել ես։ Դավիթը շատ է փոխվել, ու ինձ ընդհանրապես հաստատություն չի դարձնում։ Ինչ սիրո մասին ես խոսում։ Դու այդ տղայի հետ այլևս չպետք է հանդիպես։ Ես մի բանը մի անգամ եմ ասում, իսկ եթե ինձ չեն հասկանում, այդ դեպքում ես այլ մեթոդների եմ դիմում։ Փող էիր գողացել, տղա ջան, ինչի՞ չէր տանում քո տանը պահում։ Ինչ ես բերել իմ տուն մտցրել, հա՞։ Մարեին ճիշտ ուղու վրա դիր, Մարե, ոչ թե քո ընտրած ուղու վրա։ Ի դեպ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ Դավիթի նշանադրությունը արագացնում ենք։ Ո՞վ է այս աղջիկը, դու նրան ճանաչում ես։ Ներվայնանում է, որ դու տենց կոպի ձևով խառնվում ես իմ անձնական կյանքին։ Ո՞վ է խոհերը։ Ինձ ծնողներիդ ննջա սենյակը ցույց կտաս։ Ոնց հասկացա, դրան ուզում ես մերթուն հարց բերես, հա։ Քո գործը չի սուս մնա։ Դե հիմա ինձ անկեղծ ուրեմն ասա, ինչ է եղել։ Ադելին եմ տեսել նման։ Ադելին։ Պաստորին էդ ինչ որ ասում են։ Պաստորին ճիշտ է, Ադելը ուրիշին ա սիրում։ Կենտրոն հեռուստաընկերության անչափ սպասված անակնկալը հեռուստադիտողներին։ Հեռուստանովել Երևի, մարտի 5-ից 2 շաբթի ծուրփաթ 20:40-ին Կենտրոնի եթերում։ Ամեն ինչ նորմալ է։ Հա, բան չկա։ Դես գնամ Երևի։ Երևի